Ուրեմն այս անգամ էլ խոսալու եմ էլեկտրոմագնիսական երևույթներից, սկսելու ենք բարձա էլեկտրոստատիկայից։ Էլեկտրոստատիկա նշանակում է անշարժ լիցքերի էլեկտրական փոխադրությունների տեսությունը։ Ստատիկա բառը նշանակում է անշարժություն, անփոփոխություն, հասկանալի է թե չէ։ Իհարկե դպրոցում սկսում եք Կուլոնի օրենքից, Կուլոնի օրենքը գրում եք մոդուլով միայն, չէ՞, այսինքն գրում եք F-ը հավասար է K Q բաժանած R քառակուսի վեկտորական ձևով հետո կգրեք, ասենք, կամ լավ դասարան կլինի այնտեղ կգրեք, թույլ դասարաններում բոլորովին չարժի, դու ըստ գրում ես FQ Q-ն հավասար է, ստեղ գրում ես K, ստեղ գրում ես Q, ստեղ R խորանարդ, ստեղ R, ու ասում ես, որ ուրեմն դիսկերը եթե տարանուն լինեն, չէ, այս սա կլինի բացական, ուրեմն այս F-ը կունենա մինուս R-ի ուղղությունը, ու դա կլինի ձգողության ուղղություն, եթե երկուսն էլ նույն անուն լինեն, պլյուս R-ի ուղղությունը կլինի, ուրեմն կլինի վանողության ուղղություն։ Բայց դե կարևոր հետևյալն է, որ դուք պետք է նշեք առաջին, որ այս լիսկերը, այս օրենքը կիրառել է, եթե լիսկերը կարաս համարես կետային, երկրորդը, իհարկե այս օրենքը ճիշտ է վակուում, շրջապատը պետք է վակուում լինի, երրորդը եւ ամենակարևորը թերևս, որ այս օրենքը ճիշտ է, եթե լիսկերը համարյա անշարժ են, դրանց VQ-ն ու SQ-ն, ասենք, ձգտում է 0-ի, կամ շատ դանդաղ են շարժ, որտեղ եթե արագ շարժվեն, Կուլոնի օրենքը ստեղ արդեն 2-3 գումարել է ավել է ունենում, հասկանալի է, սա մենակ անշարժ լիսկերի համար կիրառելի, հասկանալի է։ Ու սա որ անում ես բան եւ այլն ես Կուլոնի օրենքը կան պետք է անպայման նշես, որ կան, ուրեմն հավասար է ինչի, որտեղ գրեմ, ստեղ գրեմ լուծեք, կան հավասար է 1-ը բաժանած 4-pi էպսիլոն 0, իսկ էպսիլոն 0-ն էլ հավասար է 1-ը բաժանած 4-pi 9 անգամ 10-ի 9 աստիճան ֆարադը բաժանած մետրի, հասկանալի է, թե չէ, այս բաները պետք է անպայման ասեք, որ էպսիլոն 0-ին ասում են էլեկտրական հաստատուն, որ այդ գործակիցը ուրեմն միավորների ընտրությունից է առաջանում, ունենց են ընտրել, այս էպսիլոն 0-ն ընտրել են առաջ օրինակ իմ մանկության տարիներին, պատանեկության տարիներին, որ այս կան մեկ էր, CGS սիստեմում էլ, լիսկի միավորը ուրեմն բանն էր, լիսկի մեկ CGS-ն էր, հատուկ այդպես միավոր էր, երկու են կետային լիսներ, ինչը մի սանտիմետրի վրա իրան հավասար լիսկի հետ, ուրեմն անշարժ լիսկի հետ փոխազդում էր մեկ դին ուժով, տենց էին ընտրում, ուրեմն եթե տենց ընտրես լիսկի միավոր, այսքան դառնում է մեկ, հասկանալի է, դե հիմա սենց են ընտրել, վաղուց արդեն 60-ական թվականներին, երբ որ միջազգային միավորների միջազգային սիստեմը փոխեցին, էպսիլոն սենց վերցեցին, որ Մաքսվելի հավասարների մեջ այնտեղ գործակիցներ են առաջանում 1-ը բաժանած C, 4-ին բաժանած C բան, եւ դրանք չլինեն, հասկանալի է, թե չէ։ Բեմանը թեորիստներից երով էր ասում, միավորների փոփոխությունը, ասում է, պախոժ նա տրիշկին կաֆտան, տրիշկինը, տենց հեքիաթային ինչ-որ հերոս է, որ իր շորի մի կտորը կարկատորը, մի ծակը կարկատորի համար շորից մի ուրիշ կտոր է կտրում, այդ ծակը փակում է, բայց ընդեղ որ կտրես, այդ ծակն է չի առաջանում։ Ոնց որ միավորներ, որ փոխում ես միտեղ մի հարց լուծում ես, մի ուրիշ տեղ այդ հարցը առաջանում է։ Ինչև է։ Ֆիզիկների մեծ մասը, մանավանդ սերնդի ֆիզիկոսները սովորեն էլի CGS սիստեմով աշխատել։ Ինչև է, այս բաները որ ասեցիք, բացատրեցիք, ես սրանից հետո անցնում եմ ուրիշ բան։ Անցնում եմ այս բան, ջնջեմ սա։ Այսինքն խոսակցություն եմ սկսում։ Բոլոր նյութերը կազմված են պրոտոններից, էլեկտրոններից, նեյտրոններից, սրանց մասին արդեն խոսացել ենք մոլեկուլյար կինետիկ տեսության մեջ, չէ, պրոտոն, եւ էլեկտրոններից։ Հիմա քանի որ ուրեմն այս նյութերը, այս մասնիկները իրար հետ փոխազդում են գրավիտացիոն ուժով։ Փոխազդում են համաձայն այս բանաձևի, եթե դրանք կարանք համարենք կետային, G, ասենք թե M բաժանած R քառակուսի։ Խին փոխազդում, չգիտենք։ Երբ որ մենք ասում ենք զանգված ունի մասնիկը գործված է զանգվածով, դրանով ուզում ենք ընդհանրապես ասենք, որ դա գրավիտացիոն ուժով փոխադրելու շնորհք ունի։
ուրեմն զանգվածը կամ ոնց որ ֆիզիկոսներն են ասում գրավիտացիոն զանգվածը դա գրավիտացիոն փոխադրության այդ շնորհքի քանակական չափն է հենց որ մի հատ մարմնի զանգվածը համարում ես 1 միավոր դրանից հետո նյուտոնի երկրորդ օրենքի միջոցով դու երրորդ օրենքի միջոցով կարաս մյուսների զանգվածները չափես այս առնչությամբ m2 m1 ստերից եթե ասենք օրինակ m2-ը գրես հավասար a1 բաժանած a2 այդտեղ m1 գրես m1-ը 1 վերցնես այդ մարմինների փոխադրության արագությունների հարաբերություն կտա m2-ը հետագայում ընտրությունն իհարկե կամայական է ուրեմն զանգված ունենալ նշանակում է գրավիտացիոն ուժով ուրիշների հետ փոխադրելու ուրիշ մարմինների հետ փոխադրելու շնորհք ունենաս եւ զանգվածը այդ շնորհքի չափն է հետաքրքիր է որ այդ շնորհքը հավասար է այն մյուս շնորհքին այն նյուտոնի երկրորդ օրենքով շարժվելու շնորհքին m անգամ an հավասար է ասենք ուժերի համազորին չէ այդ զանգվածը սրանց ասում են իներտ զանգված ու այս զանգվածը այս զանգվածները ոնց էլ ասում են գրավիտացիոն զանգվածներ այդ փորձը շատ արի որ դրանք իրար ճիշտ հավասար են ու դա շատ է զարմացրել ֆիզիկոսներին երկար ժամանակ ուծե ոմանց միայն մինչև որ 1907 թվականից սկսած Էյնշտեյնը չսկսեց մտածել որ ուրեմն դա պատահական չի որ գրավիտացիոն ու իներցիոն զանգվածները իրար հավասար են այս խոսակցությունը իհարկե դպրոցում երբեք չի տանեք էլի բայց լավ կլինի մի քիչ օրինակ գաղափար ունենալ հետագայում այս սկզբունքը որ գրավիտացիոն եւ իներցիոն զանգվածները ըստ էության իրար հավասար են շատ մեծ ճշտությամբ փորձեր դա այն ցույց տալիս այս սկզբունքը դրվեց հարաբերականության ընդհանուր տեսության հիմքում էլի հասկանալի է թե բանով մաթեմատիկական մեկնաբանությամբ sense այդ մարմնի զանգված ունի ինքը կորացնում է տարածությունը այսինքն դրա բանը վարքը որ ուզենաս նկարագրես ռիմանյան քառաչափ երկրաչափություններից մեկում չէ այդ ուրեմն զանգվածի պատճառով ուրեմն կառաջանա տարածության կորացածություն այդ կորացածությունը դու նկարագրում ես ինչ-որ մի հատուկ տենզորով ժ-ի տենզորով ինչին ասում են մետրիկական տենզոր բան եւ այլն ասելս այն է որ այս խոսակցությունը լուրջ խոսակցություն է ու դա դուք պետք է իմանաք մտներիդ մեջ պահեք Արեստի դեպքում ասենք ինչ որ տեղից ինֆորմացիա քաղաք դեր գիտելիքները շատացնել իր մնաք որ դա կարևոր է բայց հենց դրանք սրանք ում տեսեք այս երկու պրոտոն երկու նեյտրոն երկու էլեկտրոն պրոտոն էլեկտրոն նեյտրոն էլեկտրոն նեյտրոն պրոտոն եւ այլն դրանք բոլորը այս օրենքով փոխադրում խեն փոխադրում չգիտեք փոխադրության այդ շնորհքը դրանց հատուկ է չես կարա այդ շնորհքը անջատես գրավիտացիոն փոխադրության շնորհքը անջատես դնես սեղանին պրոտոնը մնաց տեղ ոնց որ ասենք մի չեք կարա դուք իմ ենթադրենք չգիտեմ տրամադրությունը անջատեք դնեք սեղանին ես մնամ կողքը կանգնած տրամադրությանից կողքը կանգնած իմ տրամադրությունը իմ անկապտելի անբաժանելի հատկություններից մեկն է հասկանալի է թե չէ այդ նույն ձևով էլ եթե կա պրոտոն ուրեմն ունի գրավիտացիոն փոխադրության շնորհք եթե կա նեյտրոն կամ էլեկտրոն ուրեմն դրանք ունեն գրավիտացիոն ուժերով փոխադրելու շնորհք հասկանալի է բայց փորձը ինչ է ցույց տալիս փորձը շատ մի զարմանալի բան այս պրոտոնը էլեկտրոնը ունեն բացի այս շնորհքից փոխադրելու ընդորում սա միանալ ձգելու շնորհք ունեն նաև մի ուրիշ շնորհք մի ուրիշ տեսակ զանգված այդ զանգվածը եկեք նշանակենք Q-ով, SQ-ով առաջվա գրքերում օրինակ որ նայես 19-րդ դարի գրքերում ֆիզիկայի գրքերում իրոք էլ չէին ասում լիցք ասում էին բան ասում էին էլեկտրական զանգված լիցքի անունը տենց էր հասկանալի է որտեղ դրանով ուզում են շեշտեին որ պրոտոնն ու էլեկտրոնը եւ իհարկե սրանց մասին չգիտեին ուղղակի գիտեն որ կան ինչ որ մարմիններ որոնք լիցքավոր են հասկանալի է թե չէ ու այդ շնորհքով այսինքն օժտված է ու սրանք այդ նոր շնորհքի քանակական չափերն են լիցք ասածը լիցք կոչվածը դա մարմնի ուրեմն օրինակ պրոտոնի կամ էլեկտրոնի քանակական չափն է ու քանի որ պրոտոն ու էլեկտրոնը իրար ձգում էին բայց պրոտոն զույգը կամ էլեկտրոն զույգը իրար վանում են այդ պատճառով պայմանավորվեցին որ ասեն որ այդ շնորհքից պրոտոնը ունի +1 էլեկտրոնը ունի -1 ուրեմն քանակով հասկանալի է սա պայմանական կարային հակառակն է այդ նեյտրոնը համարյա զուրկ է այդ շնորհքից նույն դպրոցում չպետք է ասես համարյա զուրկ դե գրում ենք նեյտրոնի համար ուրեմն պետք է գրենք ստեղծելը
չնայած այնտեղ միջոր նու մի խոսքով չպետք է ասես դա նեյտրոնը ունի մագնիսական մոմենտ ունի բան էլեկտրոմագնիսական երկում գրած են որի որ էլեկտրոմագնիսական փոխադրություններին չի մասնակցում նեյտրոնով ասես չի մասնակցում ինքը մագնիսական մոմենտ ունի լավ է մասնակցում է կարա մասնակցի բայց դրա մասին դա ուրիշ արդեն ներ մասնագիտական հարց է չխոսենք այս զրոյական մոտավորությամբ կարող համարենք որ նեյտրոնը էլեկտրոմագնիսական փոխադրությունների շնորհքից զուր կա հասկանալի է դրոցում այդ մոդելը հերիք ուրեմն եթե ասում ենք որ պրոտոնը ունի լիցք դրանով ուզում ենք ընդհանրապես ասենք որ պրոտոնը էլեկտրոմագնիսական փոխադրություններին մասնակցելու շնորհք ունի ու այս շնորհքի քանակական միավորն էլ մի հատ է այդ ե-ն էլ փորձերից ցույց տալիս որ 1.6 անգամ մոտավոր իհարկե ֆիզիկայի բոլոր հաստատումները մոտավոր են 1.6 անգամ 10-19 կուլոն հասկանալի է կուլոնը գրում է մեծատարկյալը որ չխառնեն կելվինի հետ ու Q պրոտոնը հավասար է մինուս նշանով Q էլեկտրոնին ու հավասար է ուրեմն այս թվին այս ե-ին հասկանալի է այսպես բան նո սկզբում դպրոցում ասում եք որ էլեկտրոնը հնարավոր ամենափոքր լիցքն է լիցքի նվազագույն պորցիան է նվազագույն բաժինն է լիցքի քվանտն է որ մնացած բոլոր լիցքերը հավասար են պլյուս կամ մինուս ամբողջ թիվ անգամ այս ե-ի հասկանալի է որովհետև եթե քանի որ բոլոր մարմինները կազմված են ատոմներից ատոմներն էլ պրոտոն նեյտրոն էլեկտրոններից նեյտրոնները չեզոք են իսկ չունեն չեզոք բառով եք շեշտում ուրեմն մարմինը լիցքավոր կլինի միջած ոչ թե լիցքավորված այլ լիցքավոր բայց այդ սխալ տերմինը մտել է մեր հայերեն լեզվի մեջ ու տենց մի ես չեմ դզել կլինի թե չէ բարձի որ պիտի ասենք լիցքավոր է հերիքա բայց ասում ենք մենք կոշկավորված կատուն հերիքա է ասում ենք հրացանավորված մարդը կամ հրացանակիր մարդը հասկանալի է սա անհեթեթություն է բայց այդ հայոց լեզուն մակրով է մակրամոլները որ մեծ մասամբ լեզվից գաղափար անգամ չունեն ճիշտ ասած լեզվաբանությունից ոչ թե լեզվաբանությունից գաղափար չունեն ինչ ասես փոքր կմաքրեն բայց այս բաները երբեք չեն նկատի որտեղ իրական գիտելիքը չկա լեզվաբանական գիտելիքը չկա ուրեմն բոլոր լիցքավոր մարմինները եթե լիցքավոր են կամ էլեկտրոնի ավելցուկ ունեն էլեկտրոնների կամ պրոտոնների այդ երխի որովհետև ատոմներից էլեկտրոն փոկելը հեշտ է պրոտոն ոնց փոկես պետք է միջուկից պրոտոն փոկելը հավոր բարդ երևույթ է դա հետագայում է միջուկային ուրեմն ֆիզիկան որ ստեղծեցնող կարողացան իմանալ թե ոնց կարան փոկեն ասենք պրոտոններին էլի առանձին հատավոր պրոտոնը էլեկտրոն հայտնագործել 1896 թվականին Ջիջի Թոմփսոնն հայտնագործել իսկ պրոտոնը Ռեզերֆորդի խմբում հայտնագործվեց ես չեմ հիշում կարծեմ 10-ական թվականին կոնկրետ թիվը չեմ հիշում պրոտոն բառը նշանակում է նախնական էլեկտրոն բառը նշանակում է սատ այն բանը amber անգլերեն ռուսերեն մոռացա յանտար հիշեցի սատ այդ նյութնա ինչը հեալը հին հույները 2000 տարի առաջ 2500 տարի առաջ գիտեին որ եթե սաթը մահուդով շփում ես մահուդը կտոր է շոր է շորի մի տեսակ է այն բիլիարդի սեղանների վրա որ քաշում են այդ մահուդը էլի կանաչկույն մահուդով շփում ես սաթը էլեկտրականանում է սաթանում է էլ հունարեն ասած ասենք թղթի մալի կտորին կարա ձգի բան եւ այլն էլեկտրականության մասին վաղուց էր հայտնի տեսություն իհարկե չկար 2500 տարի առաջ մոտ այդ թվերին նաև մագնիսականության մասին գիտեին մագնիս բառը Հունաստանի մագնեսիա որ իմաստով նշանակում մեծ մագնեսիա քաղաքի անունից առաջացել որտեղ մագնեսիայի կողքին երկաթակարի հանքեր կային որ մագնիսական հատկություններ ունեին դրանց ուրեմն այդ երևույթները վաղուց հայտնի էին բայց ընդամենը 19-րդ դարում նոր նկատեցին որ դրանց միջև էլեկտրական եւ մագնիսական երևույթների միջև կապ կա առաջինը Հոլանդացի Էրստենը նկատեց 1819 թվականին։ Լավ, այս ուրեմն բան է։ Այս մասը sense փակեմ ու ես ուզում եմ մի պատկերացում կազմեմ։ Որ նշանակում է փաստորեն էլեկտրոններն ու պրոտոնները բացի այս տեսակ փոխադրելու շնորհքից ունեն նաև այս տեսակ փոխադրելու շնորհք։ Կա QQ R քառակուսի ես մենակ մոդուլներն են գրել։ Հետաքրքիր է այս շնորհքները ինչ հարաբերություն ունեն, որն է շատ, որն է քիչ։
Դրա համար մենք պետք է ուրեմն նույն պայմաններում երկու լիսկերի փոխադրությունը գնահատենք, այս F-երը գտնենք, սրան դնեմ F նյուտոն, սրան դնեմ F կուլոն, F K-ով եմ շնորհակալ, F կուլոն։ Այ հետաքրքիր է, F կուլոնը F նյուտոնից ինչքան է շատ, քանի անգամ է շատ։ Կարանք մենք դա գնահատենք։ Ես առաջին անգամ Ֆեյմանի մոտ տեսա, այս գնահատական ինքը դերել էր, դա գրել էր 10-ի 39, հասկանալ է, թե չէ, ու այստեղ էլ գրել էր 1, այս թիվը գրել, այսինքն բացած էր գրել, ես այս թվերը մենք սրանց ասում ենք աստղաբաշխական թվեր, բայց մեր երևակայությունը այս թվերը չի ընկալում բոլորովին չի ընկալում, որովհետև մենք այս թվերին վարժված ենք, այդ աշճանավոր է, Միքայել թվերի, աստղաբաշխական թվերի, բայց եթե սա գրենք, սա ասենց կլինի 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, Հələ մի հատ նայեք, այս թիվներ մեզ բան չի ասում, մենյոք տենում ենք, որ շատ մեծ է։ Հələ եկեք ենթադրենք, որ այսքան ենթադրենք դրամ փող ունենք, չէ՞։ 1000 դրամը ասենք թե $1 է, շուտով կարող $1 էլի, ես րոպին 500 դրամն է $1։ Այդ կարևոր չի։ Ուրեմն այսքան, որ այս 3 0-ն ջնջենք, ունենանք այսքան $, չէ՞։ Եկեք այսքան $-ը բաժանենք եկագնդի սաղ մարդկանց, հավասար բաժանենք։ Եկագնդում ասենք թե 10 միլիարդ մարդ կա, այս րոպեին մի քիչ է, 10 դրամ դեմ պետք է 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, այս էլ դեմ գցեցի։ Մնաց ինչ, մնաց ամեն մեկին քանի $, հասավ, ուրեմն 1000, միլիոն, միլիարդ, տրիլիոն, 1000 տրիլիոն, միլիոն տրիլիոն, միլիարդ տրիլիոն, տրիլիոն, 100 տրիլիոն, ուրեմն 100 տրիլիոն, սա ֆանտաստիկ թիվ է, էլի սա մեզ ոչինչ չի ասում, եթե չիմանանք, որ օրինակի համար ամբողջ եկագնդի տարեկան բյուջեն ընդամենը 50 տրիլիոն է, 50 լավ թողնի 100, հասկանալ է, թե չի, Ամերիկա արտաքին պարտքի այսօր 21 տրիլիոն է, թե 23 տրիլիոն է դարը արդեն, այս կովիդից հետո, 100 տրիլիոն, ուրեմն ամբողջ եկագնդի բանն է, դու ասե, բյուջեն է, քանի եկագնդի երկագունդներ, որ այսքան բյուջե ունենար տարեկան, ուրեմն 10-ի, մի տրիլիոն 10-ի 12-նա, 10-ի 24, եկագնդինը ընդամենը 100 տրիլիոն է, 10-ի 12, տեսեք էլ է, ես պետք է 12-ը, 14-ը պետք է գցեմ, սա կմնա 10-ի 10, ուրեմն եթե ելներ 10-ի 10-ը 10 միլիարդն է, եթե ելներ 10 միլիարդ երկրագունդ, դրանց 10 միլիարդ է, պատկերացնեք, 10 միլիարդ այնքան այսօրվա մի եկագնդի բնակչության թիվն է, 10 միլիարդ երկրագունդ, 10 միլիարդ երկրագնդի բյուջեն նոր կլներ այդքան պետք թվին հավասար։ Պատկերացնեք, սա ինչ մի խարի թիվ է։ Ուրեմն կոլոնիան ուժերը, օրինակ ասենք ունես, այս խնդիրը գնահատված է բանով, ես կգնահատեմ կնայեք, ասենք ունես ջրազնի ատոմը, չէ, բանի շուրջը, պրոտոնի շուրջը պատրաստում է մի հատ էլեկտրոն, այս էլեկտրոնն ու այս պրոտոնը համ այս օրենքով են իրար ձգում, համ էլ այս օրենքով են իրար ձգում, կոլոնիան ուժը, այդ կոլոնիան ձգողության ուժը, այսքան անգամ 10-30 անգամ ավելի մեծ է, քան թե գրավիտացիայի ուժը։ Ուրեմն եթե օրինակ Նյուտոնի երկրորդ օրենքը ես գրում, այս սիստեմի համար, համարելով ասենք մտածելով որ կիրառելի է, չէ, գրում ես m v քառակուսի բաժանած r-ը կենտրոնանցի կարագացումը։ Դե պետք է գրես, ասենք համ կոլոնիան ուժը, համ բանը, նյուտոնյան ուժը, չէ, f կոլոն գումարած f նյուտոն, այդ ուժերը պետք է դեղավես, չէ։ Սա գրելը արդեն անիմաստ է, անհեթեթ է։ Պատկերացրեք, սրա բերած ուղումը երբեք փորձով չես կարա չանես։
այդքան այդ ուժերը կունենան ուժերը այդքան հզոր են։ Այդ ուժերը որ չլինեին, ատոմները չէին լինի, մոլեկուլները չէին լինի։ Ես չէի ելնի, այդ ուժերը վերանային, ես կողքից առարկաները բան ամեն ինչ ամբողջ դիզը կդառնալ, ուրեմն միջուկների ու էլեկտրոնների ուրեմն բան։ Ռազմա երևի տես կարելի ասել։ Հասկանալի թե չէ։ Այդ ուժերն են, որ այդքան հզոր են, այդ ինչ սիրուն ձև են դրանք իրար բալանս անում, իրար հավասարակշռում, հասկանալի թե չէ, որ ուրեմն բոլոր առարկաները կան ստաբիլ, կայուն, բան եւ այլն։ Ինչքան այդ ինչ հզոր են այդ ուժերը, այդ ինչ գեղեցիկ են, շքեղ են, չգիտես ինչ են, նուրբ են, ինչքան են լավ հարմարացված ամեն ինչին իրարում, որ ես ասենք մատս չեմ կարող մտցնեմ սեղանի մեջ, որովհետեւ չեմ կարող այդ ուժերը հաղթահարեմ սեղանի ատոմները իրարից հեռացնեմ, բայց հանգիստ մտցնում ջրի մեջ, մտցնում կարակի մեջ, բայց որ կարակը սառի, էլի չեմ կարողանա սառը կարակի մեջ մատս մտցնեմ, որովհետեւ անցած անգամ ասացի չէ, որովհետեւ եթե սառը կարակը չգիտես խի դրա մոլեկուլների ուրեմն միջին կինետիկ էներգիաները մեկ հարակուսի միջին կեսերը շատ ավելի փոքր են, քան թե դրանց ուրեմն բանը պոտենցիալ միջին էներգիաները, այս միջինները, դրա համար սառը տաք կարակին է, չէ, տենց չի, տաք կարակին կարամ հալեմ, այս միջին կինետիկ էներգիան միջին պոտենցիալ էներգիայից մեծանա, հասկանաս, բայց այդ ամբողջ այդ ուժերն են անում, այդ էլեկտրոմագնիսական ուժերն են անում, այդ ուժերի ամփոփ տեսություններ մենք ասում ենք Մաքսվելի տեսություն, որոնց ընդամենը մի հատ 8 հատ հավասարում կա, հասկանալի է թե չէ։ Այդ հավասարումներն են, որ ուրեմն ամեն ինչը իհարկե կողքից ուրիշ բաներ էլ կան դեպքի վիճակի հավասարումները դա սպան եւ այլ նորմի օրենքներ այլն, բայց դրանք կարաս նկարագրես, գոնե սկզբունքով։ Մարդային մի կլեսնը ինչքան հազորացել, որ կարացել է բնությունից այդ տեսակ գաղտնիքներ կորսի։ Այդ մենք երեխեք ջան, տենց մենք սկսում ենք այդ պատմությունն ենք սկսում։ Կամաց պետք է մոտենան շատ գեղեցիկ բաներ տենալու ուրեմն հնարավորությանը, արվեստի բանը։ Ոնց կարայիք այս թիվը ստանայիք։ Ընդհանրապես գրում եք F կուլոն բաժանած F նյուտոն, ստեղ գրում եք այս n վերևի օրենքն եք գրում, J այս սրաստեղը, չէ, ներողություն, հա, բան պետք է ներքևին գամ, K, ահա, ստեղ պետք է գրեք Q-երը, դու երկուսին էլ էլեկտրոնի լիսնա, K երկհարակուսի, բաժանած R, ստեղ էլ գրում եք J, M պրոտոն, M էլեկտրոն, այս թվերը դու գիտեք, M պրոտոնը փաստորեն զանգվածի ատոմական միավորն է, էլեկտրոնի զանգվածը կարող հավանեք պրոտոնի զանգվածի 2000-րդ մասը, բաժանած R քառակուսի, այս R-երը կգրճատվեն այդ քառակուսիները։ Հասկանալի թե չէ, այս թվերը որ տեղադրեք կան ունեք, ին ունեք, ժեն ունեք, պրոտոնի զանգված ունեք, էլեկտրոնի զանգված ունեք, տեղադրում եք եւ ուրեմն այս 1039 աշճանը հստակ ստացվում է։ Հասկանալի է թե չէ։ Այ արհեստավոր ֆիզիկոսը սովորական մատուցեն բանով տարբերում, որ մի բան տենում գրած ասում է դավայ ստուգեմ, ասենք ես որ Ֆեյման Ալեքսանդրի վայսքիվը տեսած ես գրած։ Ասի լավ է հաշվում։ Դիգիտեմ Ֆեյման ճիշտ հաշված ու բարձ չի։ Բայց ասի լավ է ես էլ մի հաշվում եմ, դպրոցում պատմելու լավ բան է, կամ ասենք լսարանում պատմելու լավ բան։ Հաշվում ես տենում ես որ հստակ գալիս ստացվում։ Այսօր համար է որ էլեկտրականությանը վերաբերող խնդիրներում բանը նյուտոնյան ձգողության, գրավիտացիոն ձգողության ուժը մեծ մասամբ անտեսում են, որտեղ դա մենակ այն ժամանակ չեն անտեսում, երբ որ էական է, օրինակ ասենք եթե ունես կոնդենսատոր, ասենք սա դրականից կապված թիթեռն է, սերել ասենք բացականից կապված թիթեռն է, այստեղ փոշի հատիկ ունես, խնդիրները ասում են որ այս փոշի հատիկը հավասարության վիճակում է, այս բարձը որ այս փոշի հատիկը եթե բացականից կառավարված է, չէ, դրական թիթեռին է ձգվում, բացականն էլ բրդում է իրան, վանում է իրան, բայց սա կարա հավասարության վիճակում լինի, եթե սրա Վանը զանգվածը բավականաչափ մեծ է լինի, որ եթե MG-ն այս MG, այ հավասարվի այս կուլոնյան ուրեմն փոխադրության ուժի։ Այս դեպքում իհարկե դու պետք է գրավիտացիոն փոխադրության ուժը հաշվես։ Հասկանալի է, որովհետև փոշի հատիկի ու երկրագնդի փոխադրության ուժը երկրագնդի զանգվածի մեծության պատճառով ու միքսել ես փոշի հատիկի։ Արդեն համեմատելի է դառնում կուլոնյան ուժի։ Հեսա քննում իհարկե դու պետք է գրավիտացիոն ուժը հաշվի առնես։ Բայց եթե դու խնդիր ես լուծում ասենք ընդհանրենք էլեկտրոնի շարժումը միջուկի շուրջը,
այդտեղ հաշվի առնելը գրավիտացիան ուժը դա կլինի արդեն ոչ ֆիզիկոսություն անհետ կլինի, ապուշություն կլինի։ Դա վերած ուղումը, եթե նույնիսկ հավասարումը ճիշտ ուտես բամանի, այլ դա վերած ուղումը ու չնչին կլինի, հասկանալի է թե չի։ Օգտակար կլինի օրինակ եթե դուք այս Նյուտոնի երկրորդ օրենքը գրեք, այս ուժը բարձր այս բան չանեք, ասենք խնդիրներ լուծել են, կարծեմ խնդիրներ կան առաջակարգ, օրինակ գտնեք բանը։ Ինչ արագությամբ է էլեկտրոնը պտտվում, եթե իհարկե կլասիկ մոդելը ատոմի համար ճիշտ է, կիրառելի է, ինչ արագությամբ է ուրեմն պտտվում միջուկի շուրջը։ Բարձեք պտույտի պարբերությունը, այսինքն մի պտույտի տևողությունը, ֆանտաստիկ թվեր եք ստանալու էլի, հասկանալի է թե չի։ Մի վայրկյանում պտույտների թիվը, այսինքն մեկը բաժնած տեն, բարձեք օրինակ արագացումը, այս արագացման համար դուք կարող եք մի այլանդակ թիվ ստանաք, որ հասկանաք, որ ուրեմն դա բան չի էլի, որ նյուտոնյան մեխանիկան արդեն կիրառելի չի, ես ստակ չեմ հիշում, կարծեմ ստացումը շատ մեծ արագացում, լույսի արագությունից շատ ավելի մեծ էլ թիվ է ստացում։ Մի խոսքով, այդ բաները արժի որ անի։ Այլ որ տենակ որ ասենք բանը պտույտների թիվը մի վայրկյանում ահա որ մեծ թիվ է ստացում, այդտեղից էլ տարակ օրինակ բացատրեք այն երեխեքին ովքեր որ քիմիայից են, քիմիան են դրանց համար, որ էլեկտրոնը որ պտտվում է, ասենք ինչ որ բանի շուրջը, միջուկի շուրջը, ինքը պտտվում է այս տեսակ ուղեծրով, էլի, քանի որ ուրեմն փաստորեն ու սրանց բան այսպես կոչված պարուրիչը, կարակ համարեք մի հատ գունդ, էլի, այս ուղեծրերի բանով, ֆրացով ուղեծրի պարուրիչը, այդ դրա ոնց որ թե մի վայրկյանում էլեկտրոնը հասցնի միջուկի շուրջը ամեն տեղ լինի, մի վայրկյանը շատ մեծ ժամանակ կլինի, էլի, այս նույնի համար, ամեն տեղ լինի, ոնց որ թե միջուկը ոնց որ շրջապատված լինի էլեկտրոնային ամպով կամ թաղանթով, ոնց որ քիմիկոսներն ասած, ֆիզիկոսները ամպան են սիրում, հասկանալի չէ, բայց ֆիզիկոսները նկատի ունեն, այսպես կոչված էլեկտրոնի տեղի հավանական ինչ որ տեղում լինելու հավանականության ամպը, էլի, հասկանալի, այդ ամպի, այդ հավանականության մաքսիմումն է տալիս է ձեզ բանը, ուղեծիրը, էլի, ուղեծրի շարավերն է տալիս։ Իհարկե սրանք քվանտոմեխանիկական արդեն խնդիրներ են։ Շատ լավ, ինչքան ունեք, մենք ժամանակից դուրս չգամ ես։ Ինչքան ունենք, երեխեք։ Ինչքան ունենք։ Երեխեք։ Հիմա մի վարկյան նայեմ 10 րոպե կա։ Ու հաջորդ քայլը պիտի լինի դաշտի գաղափարը ներմուծելը, եի գաղափարը։ Եթե ասենք ունես դու լիսկակիր, լիսկավոր մարմին, ինչ որ մի կետում, այս կետում դու ուզում ես բան անես, լարվածության գաղափարը ներմուծես, երեխեքին ինչ պետք է սովորացնես։ Նախ պետք է ասես, որ այստեղ տեղադրող լիցքին ասում ենք փորձնական լիցք ու պայմանավորում ենք որ փորձնական լիցքը լինի դրական, լինի կետային, լինի չափերով, ու կետային ասինքն չափերով փոքր։ Կետային պետք է լինի որ կարողանաս տվյալ կետում դաշտի արժեքի մասին խոսես։ Հասկանալի, իհարկե պարզը որ սա բան է, մոտավորություն է, հասկանալի է թե չի։ Ու չպետք է լինի փոքր, պետք է լինի փոքր, որտեղ եթե մեծ եղավ դու ստեղի սրա վրա այս մարմնի, հետազոտվող մարմնի վրա դասավորված ռիսկերի ստեղծած դաշտն ես ուսումնասիրում, չէ։ Եթե սա մեծ եղավ սրանց կվերադասավորի և դու արդեն այն դաշտը, որ ուզում էիր բանեիր, ուսումնասիրիր, այդ դաշտը ուսումնասիրած չես լինի, ուրիշ արդեն փոխված դաշտ ուսումնասիրած կնես։ Այս առիթով ասեմ, որ ֆիզիկոսները գիտեն, որ ցանկացած չափում, ու քվանտային մեխանիկան դա հայտնի է, ցանկացած չափում համակարգի վրա ազդում համակարգի քվանտային վիճակը փոխում է։ Հասկանալի է թե չէ։ Այնպես որ այս պետք է միշտ հաշվի առնել։ Հետո ինչ ես ասում։ Ասում ես որ փորձեր ենք անում։ Ստեղ դնում ենք Q1 լիցքը, տեսնում ենք որ դրա վրա ազդեց F1 լիցքը։ Դնում ենք Q2 կետային փորձնական լիցքը, դրա վրա ազդում է F2 ուժը, sense կերենք։ Եվ այլն, ասենք QN լիցքը, դրա վրա
S մարմինը ազդում է FN ուժով, հասկանալի։ Հետո բռնում ենք, սրանք բաժանում ենք իրար վրա։ F1-ը բաժանած Q1-ին, F2-ը բաժանած ուրեմն Q2-ին, եւ այլն, մինչեւ FN-ը բաժանած Q-ին։ Ու տեսնում ենք, որ եթե այս մարմինը չես փոխում, ու այս կետն էլ չես փոխում, միշտ այս կետում ես տեղադրում քո փոխնական լիցքը, այս հարաբերությունները մնում են հաստատուն, չնայած դու լիցքը փոխում ես, ուժը փոխում է, բայց հարաբերությունը ուժի ու լիցքի մնում է հաստատուն։ Կնշանակի այս հարաբերությունը կարա բնութագրի այս տվյալ դաշտի, տվյալ մարմնի ու այս կետի, ուրեմն այս կետի, այդ կարալնի բնութագիր, որովհետև հաստատուն ամնում, տվյալ դաշտի, տվյալ կետի համար։ Այդ դեր համար սրան ասում ենք էլեկտրական դաշտի լարվածություն կամ ուղղակի դաշտ, ավելի լավ միշտ ասեք էլեկտրական դաշտ։ Հասկանալի արտասահմանագրականության մեջ հանգիստ ասում են դաշտը, այսքան է դաշտը, այնքան է այսիշ կետում են իշտ։ Այսինքն սա ֆունկցիա R-ից, շարարու վեկտորից, քո հաշվարկի կենտրոնից տվյալ կետին ուղղված շարարու վեկտորից, հասկանալի։ Կետային լիցքի համար արդեն երևում է, որ մենք իրավունք ունենք գրենք, եթե Կուլոմբի օրենքը բաժանենք փոքրատար Q-ի վրա, ես կստանամ սես մի բան, որ կետային մեծատար, իհարկե դրանից առաջ դուք պետք է խոսեք դաշտի գաղափարի մասին, որ դա օգնող գաղափար է, որ մենք մտածում ենք, որ հեռազդեցություն, ակնթարխային ազդեցություն չկա, կամ միշտ մերձազդեցություն, դրա համար անհրաժեշտ է, որ ուրեմն լիցքավոր մարմինը շրջապատված լինի տարածության ինչ որ մի երևակայակ, ոչ թե երևակայական, այլ ինչ որ մի անտեսանելի, անզգալի մարդու զգայաններով անզգալի, էլի, ինչ որ մի բանով, ինչին մենք ասում ենք դաշտ, ու այդ դաշտը ունի որոշակի հատկություններ։ Այդ դաշտի հատկությունները մենք մաթեմատիկայով ենք նկարում։ Օրինակ ասում ենք, այդ դաշտը ունի լարվածություն, տվյալ R կետում, եթե ասենք սա հաշվարկիչ համակարգն է, չէ՞, այստեղ Q-ն է դրած, մեծատար Q-ն, սա R-ն է, այստեղ էլ ուրեմն փոքրատար Q-ն ես դնում, այս Կուլոմբի օրենքը, որ ցույց տա թե ինչքան է։ Ու սա փորձը ցույց է տալու, որ հավասար է K Q բաժանած R խորանար անգամ R։ Անընդհատ ես իմ քանի անգամ պետք է բացատրեք, որ R բաժանած R-ը դա միավոր վեկտոր է, ուղղված R-ով, այսինքն սրա մոդուլը 1 է, բարձր ուղղությունն էլ R-ով է, որտեղ R-ի մոդուլը դրական է, հասկանալի է թե չէ։ Սա ուրեմն առաջին ֆունդամենտալ փաստն է։ Երկրորդ ֆունդամենտալ փաստը տվյալն է։ Ինչ դաշտ լինի, ինչ EQ դաշտ լինի, այդ EQ դաշտի R կետում, եթե տեղադրես մի ուրիշ Q լիցք, այս դաշտը այս լիցքի վրա ազդում է այս ուժով, F, Q ուժով, հասկանալի է թե չէ։ Եվ երրորդ, իհարկե սուպերպոզիցիայի սկզբունքը, որ եթե շատ լիցք ունես, որևէ R կետում դրանցից ամեն մեկը դաշտ ստեղծում է մնացածներից անկախ, այսինքն գումարային պետք է հավասար լինի EQ1 R կետում, գումարած EQ2 R կետում, ես սրանք հիմա կջնջեմ, որ ինչ չխանգարեմ, որ գատախտակը ճիշտ օգտագործեմ, գումարած եւ այլն, գումարած, ուրեմն EQN, այսինքն էլի R կետում, սա ուրեմն սուպերպոզիցիայի սկզբունքն է բաների համար, էլեկտրոստատիկայի համար, նույն սկզբունքը մնում է առհասարակ ընդհանրանում նաև այն դեպքերում, հիմա մենք խոսում ենք համարյա անշարժ լիցքերի մասին, բայց այդ սկզբունքը որոնք ճիշտ է մնում միշտ, լիցքերը ուզում է շարժվեն, սա պարզվում է, որ ընդհանուր օրենք է, սրանք այն ֆունդամենտալ օրենքներն են, միաժամանակ նայեմ, մի քիչ մնաց, խոսքս պետք է ամփոփեմ, հաջորդ անգամ ստեղից կշարունակենք։ Սրանք այն գաղտնիքներն են, որ մենք կորզել ենք բնությունից։ Այս երկուսը իհարկե համարժեք են իրար հետ միասին Կուլոմբի օրենքին, հասկանալի է, սրա մասին առանձին դեռևս խոսենք։ Ուրեմն, տեսեք, բայց սրանք ինչ են ասում։ Եթե մասնիկը շնորհք ունի, լիցքավոր է, լիցքակիր է, Q-ն 0 չի, դաշտ ստեղծում է։ Խի, չգիտենք։
Դա ֆունդամենտալ բան է, ֆունդամենտալ հասկացություն։ Այս երկրորդ բանը առնչությունը մեզ ասում է, որ եթե մի ուրիշ այդեն շնորհքով փոքրատարկվիով մասնիկ դնես առաջին մասնիկի կողքերը դրա ստեղծած դաշտում, այդ դաշտը ազդում է իսկավոր մասնիկի վրա։ Խի էլ չի։ Եթե չեզոք մասնիկ դնես, ազդեցություն չի դաշտի դրա վրա չի ազդում, հասկանալ եք։ Եվ երրորդն էլ ասում է, որ ենթադրենք ասենք լիքը մասնիկ ունես, այս կետում անշարժ մասնիկն են, այս կետում քո հաշվարկի համակարգը սա է, չէ՞։ Այս կետում ուզում ես դաշտը գտնես, չէ՞։ Ուրեմն դու կարաս սրա դաշտը այս օրենքներով գտնես, այս առաջին օրենքով գտնես, ասենք թե սա առաջինն է, չէ՞։ Քո R-ը պետք է սա լինի։ Այս մեկի դաշտը, ասենք ստե քթար, դաշտը այսքանն է։ Այս մյուսի դաշտը, որ գտնելու ժամանակ դու շամպեր չես դնում մնացած մասնիկներին։ Որովհետև սա ճիշտ է մենակ մի հատ մասնիկի համար, սա էլ երկու հատի համար։ Որ շատ ելնեն, այսա փրկում է սուպերպոզիցիայի սկզբունքը փրկում է։ Հիմա ես սրա մասին մյուս անգամ ավելի մանրամասն կխոսեմ, մի խնդիր կլուծենք, որ տեսնենք։ Այս սրա աստվածադաշտներ ասենք սենց է, չէ՞։ Եթե այս երկուսը լինեն, այս երկուսը կդնենք իրար վրա սուպերպոզիցիա կանենք, վերադրում կանենք, գումարային դաշտը գտնենք, հասկանալ եք, չէ՞։ Այս էլ R-ն, այս էլ R-ն։ Հասկանալ եք, չէ՞։ Ես ստեղ այս առնչությունը մի քիչ լավ չեմ գրել։ Ստեղ դիգրեի ER, ասենք մեկ, ստեղ ER, ESR, ավելի ճիշտ մի խոսքով լավ, ես պայմանական գրել եմ, խնդիրություն կա, որոշակի խնդիրություն կա, բայց հասկանում եք ինչ եմ ասում։ Այսքան բանը, սրանք ֆունդամենտալ բաներ են, անընդհատ պետք է ասում։ Սրա մասին ասում եմ ես մյուս անգամ կխոսեմ, որովհետև գրավիտացիա օրենքի առնչությամբ չխոսեցի, ինչքան ես հիշում եմ։ Հիմա ուզում եմ, ուրեմն հիմա խոսեմ եւ մի փոքր խնդիր կլուծենք, որ տեսնենք թե սա ոնց է կիրառվում իրականում։ Ну, այսքան բան, հարցեր ունեք։ Արդեն դասը վերջանալու վրա է, հեսա կանջատիցումը։ Չէ, հարցեր չունեք։ Երկու հոգի մնացիք, հա։ Հա։ Լավ։ Դե լավ, եթե հարցեր չկան, այսքանով եկեք սահմանափակենք։ Մյուս անգամ ինձ հիշեցրեք, որ ես պիտի սկսեմ, կարող եմ մոռանամ, էլի սուպերպոզիցիայի սկզբունքից, հասկանալի է։ Ասեք, որ ես գրել եմ էլեկտրոստատիկայի ֆունդամենտալ օրենքները, սրանք բոլորը ուրեմն ֆունդամենտն են, էլեկտրոստատիկայի ֆունդամենտն են, հասկանալ եք, չէ՞։ Դրանք այդ օրենքները ոնց են գրվում։ Իգրամ, ես կզանգեմ, հա։ Այս բոլոր օրենքներից բխում է օրինակի համար, ասենք, նու Գաուսի թեորեմը հասկանալի է, Գաուսի թեորեմը ոնց կարող են գրենք, դիվերգենցիա, են հավասար է լիսկերի խտությունը բաժանած էպսիլոն զրոյի։ Սա այս բխում է, օրինակ, ռոտոր են հավասար է զրոյի, հասկանալի թե չէ։ Եվ այլն, այս օրենքները, սրանից բխում է օրինակի համար, որ ասենք դու կարաս ես բան գրես, ֆի 1 հանած ֆի 2-ը հավասար է ինտեգրալ EDR-ի կամայական ուրեմն բանով, L1, 2 գծով, եւ այն առնչությունները, որ զրակում են մաթեմատիկական ֆիզիկայի լեզվով, այ բխում են սրանցից։ Եվ սուպերպոզիցիայի սկզբունքից իհարկե։ Սուպերպոզիցիայի սկզբունքը մտնում է այն ձևով, որ այս օպերացիաները գծային օպերացիաներ են, դիվերգենցիա, ռոտոր, կամ ինտեգրալը, գծային ինտեգրալ, կորագից ինտեգրալը, դա այդ օպերացիաների գծայնությունը արտահայտվում է, ուրեմն ավելի պայմանավորված է սուպերպոզիցիայի սկզբունքով, հասկանալի է ինչ։ Ну, սա փաստորեն Գաուսի թեորեմի դիֆերենցիալ ձևակերպումն է, չէ՞, դիֆերենցիալ տեսքով։ Լավ, այսքանով ուրեմն ավարտենք, ինձ հիշացրեք, որ ես ստերից մյուս անգամ սկսեմ։ Դե անջատում եմ զումը, ով ստեսություն։ Ստեսություն։